Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարև ձեզ։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Մեկնարկել է դյուցազուն որակավորման մրցույթը, հատուկ նշանակության զինծառայողները պայքարում են սև բերետի համար զինուժի անդրադարձը։ Նախապատրաստական աշխատանքներ ուսումնական փուլի մեկնարկին ընդառաջ հրետանային զորամասի Արորյան։ Անվտանգության օր զորամասերից մեկում զինծառայողներին ներկայացվել է զրահաբաճկոն և սաղավարտ կրելու կարևորությունը, դրանց կառուցվածքային բաղադրիչները։ Եվ վերջում բացառիկ իրադարձություն զորակոչի ընթացքում բանակը համալրել են մնոյան եղբայրները, եռյակի ծառայության առաջին օրերն ու տղաների տպավորությունները։ Այս շաբաթ զինվաճռերում մեկնարկեց դյուցազուն որակավորման մրցույթը։ Սա հետախուզական և հատուկ նշանակության զորքերի համար նախատեսված ստուգատես է, որը միայն ընտրյալներին է հաջողվում հաղթահարել։ Նախնական փուլում հանձնաժողովն ընտրել է մասնակիցների 1/3-ին, այժմ լավագույնի համար պայքարն է։ Երկու շաբաթ տևող մրցույթի ընթացքում մասնակիցները պետք է կատարեն բարդագույն առաջադրանքներ, հաղթահարեն արգելագոտիներ սև բերետի և որակավորման վկայականի արժանանալու համար։ Դափնիներն այդքանով չեն սահմանափակվի։ Մրցույթի հաղթողները հայտնի կդառնան հաջորդ շաբաթավերջին։ Մանրամասները Ներսես Իվանյանի ռեպորտաժում։ Շարահրապարակում զինվաճուժերի հետախուզական և հատուկ նշանակության ստորաբաժանումների լավագույն զինծառայողներն են, որոնք մեկտեղվել են մասնակցելու ծյուցազուն որակավորման քննությանը, դժվարի մրցապայքարի արդյունքում արժանանալու սև բերետ կրելու իրավունքին։ Մրցույթի առաջին իսկ օրվանից քննական ազնժողովը մեկը մյուսի հետևից ստուգում և գնահատում էր ծյուցազունի բարձրագույն կոչման արժանանալ ձգտող զինծառայողների դիմասկունությունը, ֆիզիկական և կրակային պատրաստությունը։ Նպատակն է վերհանել մեր լավագույններից լավագույն պատրաստված զինծառայողներին, բարձրացնել իրենց կամային և ֆիզիկական որակները, ապահովելով առողջ մրցակցային և դիմացկունության որակներ։ Ուշադրություն, սկսեցին։ Շարունակելով խոսքն ու ներկայացնելով մրցույթի անցկացման կարգը, որակավորման հանձնաժողովի նախագահը ընդգծում է, սև բերետ կրելու իրավունքին արժանանում են բացառապես լավագույններից լավագույնները, ուստի քննական վարությունների անցողի քշեմը ախտարելու միակ նախապայմանը դրանց լավագույնս կատարումն է։ Ցուցանիշները վերցված են շատ բարձր, զինվաճուժերում գոյություն ունեցող բոլոր ցուցանիշներից բարձր, որպիսի մենք այդպիսով կարողանանք մեր ստորաբաժանումների լավագույններից լավագույններին վերհանենք և շնորենք սև բերետը, որը որ մեծ պատիվ է հատուկ նշանակության հետախուզական ստորաբաժանումների զինծառայողների համար կրելը։ Այս շաբաթ որակավորման հանձնաժողովը վերհանեց քննությանը ներգրաված զինծառայողների ֆիզիկական և կրակային պատրաստությունը։ Մրցապայքարի մասնակցող զինծառայողները քննություններ հանձնեցին վազք, ձգումներ պտածողի վրա, համալիր վարություններ, նռնակի նետում ըստ հեռավորության և դիպուկության, կրակային պատրաստություն բարձրաձևերից։ Շատ լավ եմ տրամադրված և պատրաստ եմ մինչև վերջ գնալ։ Ընդհանուր տրամադրված եմ շատ լավ, քանի որ վստահ եմ իմ ուժերին, որովհետև պատրաստվել եմ այս քննություններին, հոգեբանորեն պատրաստ եմ, ֆիզիկապես պատրաստ եմ։ Ծյուցազունի կոչման համար պայքարող տղաները հավաստիացնում են, երկար ժամանակ պատրաստվել են քնությանը, ժամանակն է լարելու ուժերն ու հաղթահարելու որակավորման շեմը։ Սև բերետը ամենաբարձր հետախուզական կոչումն է, այսպես ասած, որը իհարկե շատ մեծ պատիվ է բերում հետախույզին։ Կարևոր չի մարդիկ իմանան, թե չեն իմանա, բայց հետախույզը գիտի, որ իր գործը լավ է անում արդեն, դա արդեն մեծ պատիվ է։ Ինձ բերել այստեղ հենց այդ սև բերետի գաղափարը, որովհետև ինձ համար սև բերետ կրելը դա տոկունության, խիզախության, ազնվության ուժի որակ է, որը որ այդ սիմվոլը պետք է ունենա ցանկացած հետախույզ։ Ինչ վերաբերում է բուն մրցումներին, ապա ֆիզիկական վարժաձևերի կատարումը մասնակիցներից պահանջում էր ոչ միայն ուժի և դիմասկունության դրսևորում, այլև հոգեբանական պատրաստվածություն, քանի որ հարկ էր լարելով վերջին ճիքերը բոլորից արագ կատարել վարժության պահանջները։ Պահ է գալիս, որ դու անում ես քո մաքսիմումից մաքսիմումը, այսինքն դու պետք է ցույց տաս քո դիմասկունության որակները, որպեսզի հասնես քո նպատակին։ Եվ սա դեռ ամենը չէ, երկու շաբաթ դյուցազունի կոչման համար պայքարող զինծառայողները տրիչքներ կկատարեն պարաշուտով, 20 կիլոգրամ բեռնվածությամբ անցկացված երթուղ ավարտին, ծեռնամարտի կբռնվեն հրանքիչների հետ, պատվով հաղթահարելու համար հետախույզի որակավորման բարձրագույն շեմը, արժանանալու սև բերետ կրելու իրավունքին։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Վոլոդյա Տերաստացատրյան,
Զինուշ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հատուկ նշանակության զորքերի նոր կազմավորվող ստորաբաժանումները համալրելու նպատակով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է ընդունելություն մինչև 40 տարեկան արական սեռի այն քաղաքացիների համար, որոնք ունեն առողջական և ֆիզիկական լավ տվյալներ, չունեն չմարված դատվածություն և չեն գտնվում քրեական հետապնդման մեջ։ Պայմանագրի կնքման ժամկետն է 1-ից 5 տարի։ Պայմանագրի ողջ ընթացքում քաղաքացին կարող է օգտվել զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների համար օրենքով նախատեսված բոլոր արտոնություններից, անվճար և որակյալ բուժ սպասարկում, ծառայության վայրին մոտ բարձակալած բնակարանի վարձակալության գումարի փոխհատուցում, բարձր աշխատավարձ, ինչպես նաև ընթացիկ ատեստավորումների արդյունքում դրա կրկնակի բարձրացում։ Դիմորդներին առաջարկվում է ծառայել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում՝ Սյունիք, Լոռի, Գեղարքունիք և քաղաք Երևան, շաբաթական 5 օր, ժամը 9:00-ից 15:30։ Ընդունելության կարգը հետևյալն է. Քաղաքացին նախ պետք է անձնագրով և զինվորական գրքույկով ներկայանա համապատասխան տարածքային զինվորական կառույց և ներկայացնի դիմում։ Այնուհետև անցնի հարցազրույց զորամասում և հանձնի քննություն ֆիզիկական պատրաստությունից, մասնավորապես ձգումներ պտտաձողից, վազք 100 մետր և 3000 մետր հեռավորություններով։ Հաջորդիվ Պաշտպանության նախարարության զորահավաքային և զորակոչային համալրման տարածքային ստորաբաժանում պահանջվող պարտակների ներկայացման և բժշկական հետազոտության փուլն է։ Լրացուցիչ տեղեկությունների համար այցելել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կայքեջ կամ զանգահարել թեժ գծի 128 հեռախոսահամարով։ Մեր հաջորդ տեսանյութը հրետանային զորամասի առօրյայի մասին է։ Հանրապետության հյուսիսարևելյան հատվածում տեղակայված այս զորամասում ակտիվ փուլում են նախապատրաստական աշխատանքները ուսումնական շրջանի մեկնարկին ընդառաջ։ Զորամասը համալրվել է նաև նորակոչիկներով, որոնք երիտասարդ մարտիկի դասընթացը սերտելուն զուգահեռ պատրաստվում են զինվորական երթման հանդիսավոր արարողությանը, պատմում է Լաուրա Մամյանը։ Հերթական օրը զորամասում սկսվում է ուսումնական ակտիվ պարապմունքներով։ Հրետանավորները հրաման են ստանում զբաղեցնել դիրքերը հրանոթի կողքին։ Ամենօրյա նմանատիպ պարապմունքներով ժամկետային զինծառայողները վերանայում են իմացությունը, տեխնիկայի հետ առնչվելու հմտությունները, պատրաստվելով ուսումնական նոր փուլի մեկնարկին։ Ընդանում են նախապատրաստական փուլի պլանով նախատեսված աշխատանքները և ինժեներական աշխատանքներ և անցած ուսումնական փուլում տեղ գտած թերությունների վերացման աշխատանքներ, այսինքն նաև իրականացում են մարտավարամասնագիտական պարամունքներ։ Այստեղ ծառայող յուրաքանչյուր զինվոր մարտավարամասնագիտական հմտությունները կատարելագործում է անընդ մեջ և հրամանը լսելուն պես կարողանում է ճշգրիտ ու ժամանակին բացազատել հրանոթը ու բերել մարտական վիճակին։ Առաջինը պատրաստ։ Կատարում ենք հրամանատարների հրամանները, փորձում ենք անել այն, ինչ մեզ հիշ պահանջում են, որպեսզի ամեն ինչ լինի շատ լավ և կարողանանք կատարել հայրենիքի պաշտպանի մեր դերը։ Բանակային 2 տարին կոպվելու, ինքնակատարելագործվելու, ինքնաճանաչման և դժվարությունները հաղթահարելու յուրովի հնարավորություն է, շեշտում են ծառայության մեծ մասը հաղթահարած զինվորները, ասում են առավելագույն ուժերով ու երբեք չթուլացող զգոնությամբ են կատարում զինվորական իրենց պարտականությունները։ Պաշտոնով հրանոթի հրամանատար եմ, մեծ պատասխանատվություն ունեմ քո համար, որովհետև ամեն ինչ քեզնից է կախված ու այդ կրակի համար ամենաշատը դու ես պատասխան տալիս։ Զինվորական ծառայությունը այդ 2 տարին իմ համար մեծ փորձ է, որ հետագա կյանքում արդեն ավելի շատ է սկսում մարդկանց լավ ճանաչել ու որպես տղա ավելի կայացած ես լինում։ Հրետանային տարբեր միջոցներով պարապմունքները զորամասի ամեն անկյունում են ընթանում։ Այստեղ կարևորը ժամանակին թիրախը հայտնաբերելն է, հետախուզում են բարդ հաշվարկներ կատարում, ապա ստացված արդյունքները փոխանցում են զինակից ընկերներին։ Ուսումնական առաջադրանքը դարձյալ կատարվում է գերազանց։ Երբ գիտակցում ես, թե ինչի համար ես ստեղ կանգնած, ներքին հանգստություն է լինում, որ իզուր չես այստեղ, ամեն դեպքում փորձում ենք ամեն ինչ անել, որ բարձր պատվով պահենք այն մարդկանց անունը, որոնք որ իրենց կյանքն են զոհել այս հայրենիքի համար։ Հրետանավորները խիստ ուշադրություն են դարձնում ոչ միայն իրենց բուն մասնագիտությանը, այլև հետևում են առողջ ապրելակերպին, ով ընթացքում մի քանի ժամ ֆիզիկական պարապմունքներն այստեղ մշտական բնույթ են կրում։ 1 2 Մինչ ավագ զինվորները ծառայում են համաձայն օրվա կարգացուցակի, հրետանային զորամասը շարունակվում է համալրվել նաև նորակոչիկ զինծառայողներով, որոնք դեռ նոր-նոր փորձում են հարմարվել բանակային առօրյային։ Բոլորի հետ ունեցել եմ անհատական զրույց, ծառայության իրենց եկած հաջորդ օրը։ Լինում են որոշ դժվարություններ, բայց բոլոր դժվարությունները սպայական կազմի և կրտսեր համանտարական կազմի օգնությամբ բոլորը հաղթահարվում են դժվարություններ, այսպես որ այդպիսին չկա։
Այստեղ կարմիր թելի պես անցնում է գաղափարը, որ բոլորը հայրենիքի պաշտպան են համազգեստը կրելու պահից։ Նորակոչիկները ուշադրությամբ լսում են հրամանատարների ցուցումները, ծանոթանում իրենց իրավունքներին և վստահաբար առաջ շարժվում, աշկի առջև ունենալով ավակների օրինակը ու հենց նրանց օգնությամբ հաղթահարելով բոլոր բարդությունները։ Արդեն հարմարվել եմ ծառայությանը, 28 օրվա ծառայող եմ։ Գիտակցում եմ, որտեղ եմ գտնվում, պատրաստ եմ 2 տարի իմ հայրենիքի պարտքը տալ։ Ես արդեն 6-րդ օրն եմ ծառայության մեջ եմ։ Ես այս 6 օրերի ընթացքում հասցրեցի սովորեմ շարային քայլը, թե ինչպես պետք է մոտենալ բարձր պաշտոնի անձանց, ինչպես պետք է կատարել իրենց հրամանները։ Միշտ եմ մի քիչ ուշ եկաբանակ, մոտավորապես մի տարի ուսման վաճառով, բայց հեշտ հարմարվեցի։ Մեծ հարգանքով եւ հպարտությամբ եմ կրում այս համազգեստը։ Ամեն մարդ պետք է 2 տարի ծառայի եւ հասկանա, թե ինչա նշանակում հայրենիքը, հենց այդ հող ասվածը, որ հայրենիքը սկսվում է հենց մի բուր հողից։ Ու հենց այս գիտակցումով եւ մշտապես պատրաստ լինելու ամփոփող հրամայականով նորակոչիկները հաշված օրեր անց կհանձնեն զինվորական երթումը եւ կհամալրեն հրետանավորների շարքերը, պատրաստ անդադար սովորելու, գիտելիքով զինվելու, հայրենիքն ու նրա սամանները միասնական ուժերով պաշտպանելու համար։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Հուլիսի 30-ին Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյան ընդունել է Հայաստանում Լեհաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Մարտին Ռուժեցկիին, Հայաստանում պաշտոնավարումն ավարտող ռազմական կցորդ գնդապետ Վոյչեխ Վիշնևսկիին և նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Յարսլավ Օլեշկևիչին։ Արման Սարգսյանը շնորհավորել է Յարսլավ Օլեշկևիչին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և մաղթել արդյունավետ աշխատանք, իսկ գնդապետ Վիշնևսկին շնորհակալություն հայտնել համատեղ աշխատանքի ու համագործակցության համար։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Լեհաստանի միջև պաշտպանական բնագավառում համագործակցության հեռանկարներին առնչվող մի շարք հարցեր։ Այս շաբաթ անցկացվել են զինված ուժերի բանակային զորամիավորումների հրամանատարների տեղակալների և մարտական պատրաստության բաժնի պետերի հավաքներ։ Նպատակն է ծանոթացնել հրամանատարական կազմին զինված ուժերում իրականացվող բարեփոխումներին, մարտական պատրաստության կերպափոխման տեսլականին, իրականացնել առաջավոր փորձի փոխանակում։ Հավաքի ընթացքում մասնակիցների համար դասախոսություններ են կարդացել ոլորտի լավագույն մասնագետները, այդ թվում նաև արտերկրից։ Բանակհասարակություն կապի ամրապնդման ուղղված միջոցառումների շրջանակում ռազմական ակադեմիայում հյուրընկալվել էին Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Դանիել Դանիելյանը և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանը։ Պատվավոր հյուրերը հանդիպումներ են ունեցել կուրսանտների հետ և պատասխանել նրանց ուզող հարցերին, կարևորելով զինվորականի մասնագիտության նրանց ընտրությունը, հորդորել են կրթվել, ջանք ու եռան չխնայելով և հայրենիքին ծառայել պատվով։ Ես Մարիամն եմ, 20 տարեկան եմ, ասում են, որ համառ եմ, նպատակասլաց, անդրդվելի։ Թեև երիտասարդ եմ, բայց արդեն հասցրել եմ հաջողություններ գրանցել։ Սպորտ, այլ հոբիներ, կրթություն։ Ինձ ընձեռված բոլոր հնարավորություններին արձագանքել եմ վճռականորեն, մտածված և կշրատատված։ Ամեն օրը նոր սկիզբ եմ համարել, առավել բարձր նշաձողի հասնելու ձգտումով։ Եվ հիմա, այս պահից, կատարել եմ իմ ամենակարևոր ընտրությունը։ Ես ընտրել եմ կանանց և աղջիկների համար ներդրված կամավոր հիմունքներով պարտադիր ժանկետային զինվորական ծառայությունը։ Գիտեմ, որ ծառայելու եմ բացառապես ուսումնական զորամասում։ Կծառայեմ 6 ամիս, կստանամ 1 միլիոն դրամ պատվովճար։ Իսկ հետո, 6 ամսյա ծրագրի ավարտից հետո ծառայությունը շարունակելու եմ պաշտպան հայրենիս ծրագրով, ըստ այդմ անցնելով 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Սա չափազանց կարևոր է իմ, ընտանիքիս, հայրենիքիս համար։ Այսուհետ ես զինվոր եմ, ծառայելու եմ Հայաստանի Հանրապետության բանակում։ Այժմ զորակոչային գործընթացի բացառիկ իրադարձությունը, ծառայության է մեկնել երիակ 3 եղբայր, ավելին նրանց հայրը նույնպես զինվորական է։ Սարգիսը, Վահեն, Հայկն իրենց գումարտակի 3 հրացանակիրներն են, որ միասին հաղթահարում են բոլոր դժվարությունները, առայժմ պատրաստվում են երթման արարողությանը։ Տղաները զինվորական մասնակիտություն դեռևս չեն ընտրել, այժմ ամեն ինչ անում են, որ անթերի ներկայանան ծնողներին որպես զինվորներ։ Առաջին հերթին դրանով են ցանկանում մխիթարել մայրիկին, որը միանգամից 3 որդի է ուղարկել բանակ։
Կադրում Մնոյան ընտանիքի ուղիղ կեսն է։ Հայկը, Վահեն, Սարգիսը եռյակ են, օրեր առաջ են բոլորով զորակոչվել, ուսումնական նույն զորամասում հայտնվել։ Երբ մուտք գործեցինք զորամաս, մեզի ծանոթացեցին տարածքի հետ, շենքերի հետ, մնացած այլ բաների հետ։ Ուսումնական գումարտակի հրամանատարը, ինչպես բոլորին, եռյակին նույնպես ընդունել, ծանոթացել, զրուցել է։ Շարժային Մնոյանները ներկայացան ձեր հրամանը։ Ողջունում եմ ձեզ։ Իմացեք, որ ձեզանից մենք պատրաստելու ենք շատ լավ զինվորական, խելացի զինվորական, բանիմաց զինվորական, որը որ հետագայում օգտագործելու եք դուք ձեր գիտելիքների օգուտ ձեզ, թե խաղաղ պայմաններում և թե մարտի ժամանակ։ Վերջին 7 օրերին զինվորական կարգով ծառայության ժամանակացույցով են կազմակերպում առօրյան մարզումներ, ընդմիջում, դասեր, հանգիստ պատրաստություն։ Մի շաբաթ արդեն զորամասում ենք ու հասել ենք արդեն շատ բաներ սովորել, մարտավարություն, շարային դասավորություն, այնտեղ լիքը բաներ էլի կարևոր։ Ուսումնական գումարտակում տղաները նույն դասակից են, նույն վաշտից։ Հետագայում ըստ մասնագիտության, ըստ կարողությունների կհամալրեն այլ ստորաբաժանումներ։ Կարևոր է, որ առաջին օրերին միասին են հաղթահարում դժվարությունները, հարմարվում նոր կյանքին ու նոր կենցաղին։ Բավականին հեշտ է ընկնում, որ երեք աղբեր ենք, մեկս մեկին օգնելով մի բանի հասնում ենք, մեկս մեկի սխալը ուղղելով մի բանի հասնում ենք։ Երեքն էլ նույն կարծիքին են, ծառայությունը ոչ թե կարևոր, այլ պարտադիր նշանակություն ունի յուրաքանչյուր երիտասարդի կյանքում։ Սա մեծ կյանքի առանցքային դպրոցն է, կայանալու, ամրանալու, հաջորդ տասնամյակների մարտահրավերներին պատվով դիմակայելու համար։ Հայ տղաներին պետք է բանակում ծառայել, որ կոպվի նա, սովորի մենակ ապրել, ինքը իրանով, ինքը իր եսով, որ ամեն մի դժվարություն ինքը մենակով հաղթահարի, ոչ թե տանեցիների կամ ընկերների հետ։ Այս բանակն էլ մեզ շատ պետք է, մեկս մեկով լինենք, որ ասված չանի մի բան լինի, բոլորս իրար հետ լինենք։ Այստեղ էլ տղաները բացում են փակագծերը, իրենց հայրը նույնպես զինվորական է, ծառայում է Հայաստանի օթային դարպասները հսկող զորամասում։ Ստացվում է 6 հոգանոց ընտանիքից 4-ը զինված ուժերում են։ Ավելի մեծ փորձ ունեցող Մնոյան ավակն էլ եռյակին ճանապարհելիս տվել է կարևոր ու օգտակար խորհուրդները։ Մեր հայրն էլ ծառայում է ահագին ժամանակը ունի։ Անդտենում ենք պապային էլի, սովորել ենք պապայից մի քանի բան։ Բանա գալուց առաջ մեր հայը մեզի խորհուրդ տվեց, ասեց համարձակ կլինեք, խելո կլինեք, այտենց կարկապա կլինեք, ձերի բան ամեն ինչ ինքը հետևեք, իրեք աղբերի իր հետ, ոչ մի խնդի չեք ունենա։ Տանը մնացել են մայրն ու կրտսեր քույրիկը։ Տղաներն էլ զորամասից հաճախ են զանգում զրուցում ծնողների հետ։ Մայրիկի համար հեշտ չէ, սակայն եռյակը պատմել է, սնունդը, հանդերցանքը, վերաբերմունքն ու դասերի անցկացումն անթերի են։ Վստահեցել ենք, որ ամեն ինչ լավ է, բայց դա դժվար է ծնողների համար, որ երեք տղա միանգամից ճանապարհում են բանակ։ Թալինցի Մնոյան եղբայրները մինչև զորակոչվելը նույն դպրոցում, նույն դասարանում են սովորել ու ավարտելիս նույն մասնագիտությունն են ընտրել, դրա հետքերով գնացել։ Ապագա ծրագրավորողները միջին մասնագիտական կրթությունը ստացել են, ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն։ Ուսումը կշարունակեն կամ 2 տարի կամ կես տարի անց։ Պաշտպան հայրենիաս ծրագիրն է տղաներին գրավել, դեռ մտածում են։ Մենք եկել ենք զորամաս, մեզ ներկայացին պաշտպան հայրենիաս ծրագիրը։ Որոշ չափով ծանոթ է այդ ծրագիրի հետ, բայց դեռ չենք որոշել, կգնանք թե չէ, ընթացքում կորոշենք, ցանկությունը կա։ Վերջնական որոշում կայացնելու համար ժամանակ ունեն, հիմա ավելի կարևոր է գործնական դասերը գերազանց սովորելը, հանդիսավոր առողջությանը պատրաստ լինելը, մեկ շաբաթ անց ծնողների առաջ են ընթերցելու երթման տեքստը։ Պատրաստում ենք մեր երթման առողջությանը, դրանից հետո արդեն կսպասենք մեր 6 ամիսը, դենց ուսումնական պրստենք, հետո արդեն կսովորենք մարտական կրակել։ Եվ վերջում մեր բանակի 3 հրացանակիրները սիրելի ծնողներին ու քույրիկին տեսաուղերձով են փոխանցում ողջույններն ու ամփոփում բանակային 1 շաբաթը։ Մամ ջան, պապ ջան, կարգ ջան, հանգստանաք, ստեղ շատ լավ է, հարմարվել ենք արդեն, անհանգստանը ոչ մի բան էլ չկա։ Մեր երթմանը կտենակ ոնց ենք պատրաստվեց առավիցանը, մամ պապ։ Սաղ լավա, ոչ մի բանի մասին մի մտածեք, լավ ծառայում ենք հաճույքով։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նոցակյան, Զինուշ։ Պաշտպան հայրենյաց, ծրագիր, որը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր և երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաև հավելավճարն է։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։
պաշտպան հայրենյաց, պատվաբեր կոչում և առաքելություն։ Զինված ուժերում առանձնակի կարևորություն է տրվում զինծառայողներին անվտանգության կանոնների հետ ծանոթացմանը, ժամանակին հրահանգավորմանը և դրանց կատարման հետևողականությանը։ Հենց այդ նպատակով զորամասերից մեկում կազմակերպվել էր անվտանգության օր, որի շրջանակում զինծառայողներին ներկայացվել է անվտանգության կանոնների պահպանման կարևորությունը զորամասերում, վարժադաշտերում և մարտական դիրքերում։ Հովհաննես Պարաշյանի անդրադարձը։ Ինչպես անվտանգ կազմակերպել ծառայությունը զորամասում ու մարտական դիրքերում, որոնք են այն առանցքային պահանջները, որոնց պահպանումը չափազանց կարևոր է, իսկ կանոններին չհետևելը խիստ վտանգավոր կյանքի ու առողջության համար։ Այս ամենը կետարկետ զինծառայողներին են ներկայացնում սպաները։ Պաշտպանության նախարարությունում մշտապես իրականացվում են աշխատանքներ զինվորական ծառայության անվտանգության ապահովումը բարձրացնելու և ոչ մարտական կորուստները բացառելու նպատակով։ Սահմանված նպահանջներ զինվորական ծառայության անվտանգության ապահովումը մարտական հերթապահությունում, զենքի և սպառազության հետ աշխատելիս, մարտական հրաձգություններ, զորավարժություններ, թռիչքներ կատարելիս, ներքին և պահակային ծառայություն իրականացնելիս։ Զորամասում անվտանգության օր է գործնական պարապմունք զինծառայողների իրազեկվածության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Անվտանգության օր համալիր գործնական պարապմունքը անցկացվում է կիսամյակում առնվազն 2 անգամ, հնարավոր ավելի հաճախ զորամասի համանտարի որոշմամբ։ Ուսումնական այս կետում ներկայացված են զինծառայողի մարմինը հրազենային գնդակից և տարբեր տեսակի պայթուցիկ սարքերի բեկորներից պաշտպանելու համար նախատեսված ռազմական հանդերձանքի կարևորագույն տարրերից մեկը՝ զրահաբաճկոնն ու սաղավարտը ճիշտ կրելու կարգը, այն սպասարկելու և շահագործելու առանձնահատկությունները։ Կարևորը, որ ինքը ճիշտ հարմարեցված լինի, որպիսի խրամատ մտնելիս, մեքենա բարձրանելիս և իջնելիս հանկարծ նռնակը, պայստաթուպը կամ կապի միջոցը չընկնի։ Ամենակարևորը, որ զինծառայողի վրա ճիշտ հարմարեցված լինի, նաև այս օձիքի հատվածը, նաև այս ներդիրը, որը նախատեսված է նաև որպիսի աջ կողմում գտնվող զենքի փոքը հնարավորինս չսահի դեպի ներքև։ Զինծառայողները մեծ ուշադրություն պետք է դարձնեն կրման կարգին, մեծ ուշադրություն պետք է դարձնեն նաև ճիշտ տեղում կրելու կարգին, դիտարկվող տեղերում մասնավորապես մարտական հերթապահության ընթացքում պարտադիր կերպով պետք է լինեն զրահաբաշխումով և սաղավարտով, բոլորը պետք է հաշվի առնեն, որ նշված միջոցները մեծ պաշտպանական դեր ու նշանակություն ունեն զինվորական ծառայության անվտանգության համար։ Զինված ուժերում մի շարք փոփոխություններ են իրականացվում, արդյունականացվում են արդեն նոր զրահաբաշխումներ և նոր սաղավարտեր են զինված ուժեր մատակարարվում, որոնք քաշով թե իրենց հարմարավետությամբ ավելի նորը ավելի հարմար են և ավելի ապահով են։ Սաղավարտի և զրահաբաշխոնի կրումը պարտադիր այնքանով, որ չես կարա ասես ինչ կլինի այդ իրավիճակում, դրա համար միշտ պետք է կրել ու չասես, օրինակ, այս պահին հանեմ, մի քիչ հանգստանամ, նորից հագնեմ, միշտ պետք է կրել, որպեսզի միշտ ապահով լինես։ Ես արդեն 1 տարվա զինծառայող եմ և կուզեմ բոլորին խորհուրդալ, որպեսզի միշտ կրեն զրահաբաշխոնը և սաղավարտը, հատկապես մարտական պայմաններում։ Չնայած զրահաբաշխոն կրելու որոշակի անհարմարություններին, յուրաքանչյուր զինվոր իր անձնական օրինակով է ընդգծում այն ճիշտ տեղում և ճիշտ ժամանակին կրելու խիստ կարևորությունը։ Ռազմական այս հանդերձանքի լրակազմի յուրաքանչյուր բաղադրիչի մասին մանրամասն ըստ հաջորդականության և նշանակության սպաները ներկայացնում են զինվորներին, առանձնահատուկ շեշտելով մարտական դիրքերում ծառայություն իրականացնելիս ամենակարևորի մասին։ Մարտական դիրքի, հենակետի, դիտակետի անձնակազմին խստիվ արգելվում է առանց զրահաբաճկոնի և սաղավարտի գտնվել խրամատներում, խրամուղիներում, դրանք թույլատրվում է հանել միայն գետնատնակում սահմանված տեղերում դասավորելով դիրքի և հենակետի ավակների ղեկավարությամբ։ Զրահաբաճկոնի պաշտպանի շերտը և սաղավարտը պատրաստված են հատուկ նյութերից, որոնց բալիստիկ շերտերը չեզոքացնում են հրազենային գնդակները ցրում էներգիան հարվածներից, դրանով իսկ կանխելով հնարավոր վնասվածքները։ Այսպես զրահապանելների հիմնական կասեսյով շերտը կերամիկան է։ Ժամանակակից այսպիսի գեներտիվները, զրահապանելները հիմնված են ոչ թե մետաղի վրա, այլ կերամիկայի վրա, շատ ամուր կերամիկայի։ Մենք օգտագործում ենք մեր կերամիկան հիմնականում, որը պերլիտի տեղական ումքի վրա է։ Դրա հիմնան վրա մենք սինթեզում ենք նանո կերամիկա, որը շատ ամուր է և իր հատկությունները և թեթև է։ Ուրեմն սա տեղադրվում է զրահաբաճկոնի արջևի գրպանում, նախատեսված է նաև նման բան տեղադրվի և հետևի գրպանում, և սա հնարավորություն է տալ պաշտպանելու կենսական կարևոր օրգանները, թե բեկորներից
և թե հրաձգային կամայական զենքից։ Մենք փորձարկում ենք, որ ինքը դիմանա մի քանի հարվածների, միաժամանակ գնդակը կասեցնելուց հետո ինքը պետք է ապահովի, որ հետ հարվածային կոնտուզիոն տրավման քիչ լինի։ Որովհետև կասեցնելը առաջին բանն է, առաջին ասնա, երկրորդը պետք է կասեցնելուց հետո վնասվածքը, որը ստանում է տվյալ անձը, փոքր լինի։ Ինքը բոլորովին դա ապահովում է այդ բոլոր պայմաններին, ինչպես նաև նա փորձարկված է, որ կարող է աշխատել կամայական կլիմայական պայմաններում։ Ճկուն բալիստիկ ներդիրող զրահաբաճկոնի պատյանը արտադրվում է Հայաստանում և մատակարարվում զինված ուժերին։ Արտադրող կազմակերպության ներկայացուցիչների վստահեցումն է, այն իսկապես ամուր է դիմացկուն և կարող է պաշտպանել հնարավոր հարվածի ծանր հետևանքներից։ Այդ են վկայում ոչ միայն տարբեր փորձարկումները, վերլուծությունները, այլ նաև վերջին պատերազմի իրական դեպքերն ու պատմությունները, երբ հակառակորդի խոշոր տրամաչափի զինատեսակից արձակված գնդակը դիպչել է զրահաբաճկոնի պատյանին և զինծառայողի կյանքը փրկվել է։ Օրինակ, պատերազմի ժամանակ ինձ հանգարեցին Գորիսից, հոսպիտալից, ասին, որ պարոն Պետրոսյան, մի ցատ կա, որ դեզ ամ հանգալից, չի գնեմ, որ դեից են իմացեմ ամորը, ասին, դե տվեք ինան, վիրավորա, տվեցինք, ասին, պարոն Պետրոսյան, իմ կյանքը պրգել ձեր այս բրոնե պլասինկան, վահանը, ես զանգում ձեր շնորհակալություն ասեմ, մեր արդատրանքը պետք է լինի շատ բարձր որակի, որտեղ գործ ունենք մարդու կյանքի հետ։ Եվ ինքներս պարբերաբար փորձարկումներ ենք իրականացնում։ Շատ կարևոր է նաև քաշը, որովհետև պետք է ինքը հարմարավետ լինի նախ այս գործունեությունը, որպեսզի չխանգարի, եւ երկրորդը այս մասերով ինքը պետք է հնարավորություն տա, որ ձեռներին չկաշկանդի։ Արտադրությունից մինչև գործնական կիրառում այս ամենը մեկ ընդհանուր նպատակ ունի՝ ապահովել ծառայողական անվտանգ միջավայր, իսկ այդ միջավայրում յուրաքանչյուր զինվոր պետք է գիտակցի, անվտանգությունը առաջնահերթություն է, որն այլ ընտրանք չունի։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։